Երբ հակառակվում են մարդիկ, փետրվարի 3, դու միայն հավատա, Երիքովի պարիսպները փուլ եկան, բահ ու բրիչով կամ մարդու կողմից հնարված մի որևէ գործիքով չէր, որ ցածթափվեցին դրանք, ժողովրդի երգած գոհության երգերը, իմ մտադրության հետ միասին այդ գործը գլուխ բերեցին, բոլոր պատերը փուլ կգան նաև քո առաջ, չկա երկրային մի զորություն, որ կարողանա ընդդիմանալ ինձ, նրանց հակառակության պարիսպները թղթե տնակների պես ցած կթափվեն իմ հրաշագործ հպումից, քո հավատը և իմ զորությունը, այս երկուսն են սոսկ անհրաժեշտ, ուրիշ ոչինչ պետք չէ։ Եթե մարդկանց փոքր ընդդիմությունները շարունակվում են, նշանակում է, ես նախընտրեցի, որ այդ ընդդիմությունը մնա քո և քո գործած սխալի միջև, թագավորների սրտերը իմ կարգադրության ու իշխանության տակ են գտնվում, բոլոր մարդիկ կարող են շարժվել իմ կամքով, իմացիր, որ այս ստույգ իրողություն է, վստահիր ինձ։